Էհեյ, լսեք հլը, այն որ ինձ գրում եք են աղջկան պաշտպաններ։ Հələ մի հատ մտածեք, այդ աղջիկը խիզախություն կունենար Քոչարյանի դիմաց, այդքանը խոսալ էլի մետրոյում։ Ավատացեք, թիկնապաներին կհրամայեր, մոտակա զուգարանում, ձակի հետ միասին կսատկացնեին։ Լույսը կհանգցնեին, մեր ու մանուկ։ Հենց որ դուք ոնց որ մոռացել եք այդ Պապլավոկի դեպքը, էլի, պրիվետ ռոբ բարի համար։ Իսկ հիմա տրվել եք, լսեք, այս կամ այն կողմի քաղաքական այդ վերլուծական կենտրոնների պրոպագանդային եք տրվել ու ձեր սեփական ուղեղով չեք մտածում ու վերլուծում։ Ես միշտ իմ դիրքորոշման մեջ ազնիվ եմ։ Սրա մեղավորը սա Նիկոլի անողնաշար լինելն է, որ այսօրով պետքա այդ Սերժ Քոչարյան, դաշնակներ, դրանք բոլորը ազգային անվտանգության պատվալում սատկած լինեին։ Էփշտեյնի օրը ընկնեին, կախվեին, այ լավ ձև է, կամ COVID կա, սիֆիլիս, սպիդ, տենց։ Բայց ոչ, նրանք այսօր քաղաքական դաշտում ընտրապայքար են տանում։ Ու ձեր նման միամիտ մարդկանց այդ զեղումների վրա ասենց քարոզչություն ձևավորում քարոզչական վարշավ տանում, էլի։ Բա ոնց որ սա ասենց Մարկ Տվենը մի հատ լավ խոսք ունի, Նիկոլ, ասում է, երբեք մի վիճիր ապուշի հետ, նա քեզ կիչացնի իր մակարդակին ու այնտեղ կջախջախի։ Իսկ այսօր հենց դա էլ տեղի է ունենում, ես նայում եմ, այդ աղջիկը արդեն դարել է հայկական մանրապատումների հերոս, սարքել են կոմիքսների հերոս, հերոսուհի, որ պատասխանեց թրքահպատակ Նիկոլին։ Պրոպագանդա ու ամբոխավարություն, ուրիշ ոչ մի բան։ Հենց որ ձեր սեփական խելքով մտածեք, ժողովուրդ։ Իմաստություն ձեզ։